Ապրիլի 23-ին Նինոց Մինդաքաղաքում երեկոյան ժամը 19:00-ին տեղի ունեցավ հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված Ջահերով երթը, որի սկիզբը տրվեց Սուրբ Սարգիս եկեղեցու բակից և շարժվեցին դեպի մշակութային կենտրոն, որտեղ տեղադրված է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակահավերժացնող հուշակոթողը։ Տեսանյութի մանրամասը դիտեք վաղը անդրադաս լրատվականի եթերում։ Այսօր տեղի ունեցավ արդեն ավանդական դարձած ամենամյա ջահերով երթը։ Ուրեմն անցած տարվանից հետո արդեն գիտենք, մեր զոհերը այլևս սրբեր են, արդեն սկալու տեղ չունենք։ Արդեն ընդհանրապես պետք է պահանջենք երիտասարդությունը, պատանիները եւ տարիքակիցներս բոլորը հավաքվել էին այսօր պահանջելու միջազգային հանրությունից, առաջին հերթին Վրաստանի Հանրապետությունից, որպեսի ճանաչեն հայոց ցեղասպանությունը, որպեսի այդ ալիքը հասնի մինչև Թուրքիա եւ ամենակարևոր Թուրքիան ճանաչի հայոց ցեղասպանությունը, որպեսի այլևս չկրկնվի աշխարհում այդպիսի բաներ։ Միասնականությունը հայ միակ ձեռքն է, որովհետեւ մենք քիչ ենք աշխարհում եւ մեզ կփրկի միայն միասնությունը։ Ճանաչում է միասնությունը տարեստարի ավելի շատանում է։ Ուղղակի բարձր ջուրերով, բարձր տեղերով ունես միջոցառումներ, ժամերով այսօր մոմավառություններ եւ այլն, դրա համար քաղաքում ավելի քիչ են գյուղերի չեն կարողացան մասնակցել։ Միասնության մասը քիչ չկա։